Հաղորդման գործընկեր Մաճար ռեստորան։ Ժամանակի երկու սպիտակ մահկար, երևի երեք, մեկը օրինական թմրադեղերն էին, միսը աղներ և միսը շաքարավազը, և գնալով շաքարավազի շատ ավելի շատ օգտագործման չափերի մեծացումը, իրեն աստիճանաբար բարձրացնում է որպես թույն վտանգ ավելի առաջին տեղ։ Հայաստանի Հանրապետության չափահաս բնակչության ընդամենը 7% է, որ ոչ մի ռիսկի ֆակտոր չունի։ Շաքարները ոչ միայն այն շաքարավազն է, որ լցնում եք կամ լցնում ենք ինչ-որ ուտելիքի մեջ տեսանելի, այլ կան նաև թաքնված շաքարավազներ, որտեղ սնունդ արտադրողները հասկացել են, որ շաքար օգտագործելուց ավելի շատ է սուսում ուտել, դրա համար դա կարող են գտնել թթու սննդամթերքում, աղի սննդամթերքում, տարբեր տեսակի կետչուկներում, ծխահարած ձկան մեջ, ասենք, որ պիտի չլիներ այնտեղ շաքարավազ։ Եվ որ այդ քաղցրերը կյանքից էդ համում ես, ուղագի սենց լուսավոր շրջան ես ապրում, համերը լրիվ ուրիշ են, ինքնազգացողություն լրիվ ուրիշ են, մաշ, աչքերի փայլ, լրիվ փոխվում է մարդը։ Պիտի հասկանալ, որտեղ են այս շաքարները, որտեղ մարդիկ շատ հաճախ մտածում են, որ շաքարները միայն են թխվածքներն են, ջեմերն են, մուրաբաներն են, կա թաքնված շաքարներ, որոնք պիտի գտնել ցավոք սրտի միայն կարդալով, այսինքն արտադրողը երբեք դրանք չի ուզելու, որ դուք իմանաք, որ մեջը շաքար կա, շատ հաճախ նույնիսկ գրանգվում է նոր շուգեր, բայց դու բացում ես, տեսնում ես, որ ասենք 10 հատ, 10 չլավ, 3 հատ փոխարինիչ կա, շաքարի ուրիշ անուններ կա։ Մենք չենք ասում բնական շաքարից հրաժարվեք, խոսքը արհեստական շաքարի մասին է, ավելի շաքարների մասին է։ Եթե հրաժարվում ենք, ավելյալ շաքարներից ենք հրաժարվում, այսինքն ինչ որ այդ սննդամթերքի արտադրողը լցրել է այն ուտելիքի մեջ, որտեղ օգտագործում ենք, եւ մենք հակառակը ոչ թե ասում ենք չէ, այլ սկսում ենք ինչ պետք է ուտել։ Մեքենան առաջ լցվում էր ինչ որ մի հատ անիմաս շաքարաջուր, հիմա լցնում ենք բարձր կարգի բենզին։ Դուք դիտում եք միֆ, թե իրականություն հաղորդումը բարեձես, քաղցրը միակ բանն է, որից հրաժարվել չեմ կարող, իսկ պետք է արդյոք հրաժարվել քաղցրից։ Ինչ հետևանքներ է թողնում շաքարը մեր օրգանիզմի համար, եւ արդյոք ընդունելու են շաքարին փոխարինիչները։ Կզրուցենք բժիշկ սննդաբան Վարդանուշ Պետրոսյանի հետ։ Բարեձես, Տիկին Պետրոսյան։ Բարեձես, Կայնե։ Կրկին ողջունում եմ ձեզ ու շնորհակալ եմ, որ չեք մերժում մեր հրավերը։ Ես էլ սիրով մասնակցում եմ։ Այո, եւ ինչ անդրադառնանք մինչ հեղափոխական տվյալներին անդրադառնալը, ասենք թե ինչու են մարդիկ շաքարը անվանում սպիտակ մահ։ Ժամանակին երկու սպիտակ մահ կար, երևի երեք, մեկը օրինական թմրադեղերն էին, միսը աղներ և միսը շաքարավազը, և գնալով շաքարավազի շատ ավելի շատ օգտագործումը, օգտագործման չափերի մեծացումը, իրեն աստիճանաբար բարձրացնում է որպես թույն վտանգ ավելի առաջին տեղ, այսինքն շաքարը ավելի հասանելի ու ավելի շատ օգտագործվող է հիմա, քան աղը, չնայած աղը նույնպես էլի բարձրացնում է ռիսկը եւ հիվանդության եւ մահացության։ Եթե նայենք Հայաստանի տվյալները, նման է իրականում զարգացած երկրների տվյալներին, մահացության մեծ մասը ոչ ինֆեկցիոն հիվանդություններին, այսինքն մարդիկ հիվանդանում են, դառնում են հաշմանդամ եւ մահանում են նույն խումբ հիվանդությունների պատճառով, ոչ ինֆեկցիոնն են, անտիբիոտիկների հայտնաբերումից հետո այդ ինֆեկցիոն հիվանդություններից այդքան չեմ մահանում, ինչքան այս ոչ ինֆեկցիոններից, որի մեջ մտնում են սիրտանոթային հիվանդություններ, այսինքն այդ բոլոր սիրտը կանգնեց, ինֆարկտ ստացավ, ինսուլտ ստացավ, այդ բոլորը, շաքարային դիաբետը, նորագոյացությունները, եւ այս բոլորի համար ռիսկի ֆակտոր է ավելորդ քաշն ու ճարպակալումը, այսինքն այս հիվանդությունները հիմնականում մահացության պատճառ են, որ ասում եք սպիտակ մահ, դա եմ ուզում բացատրել։ Եվ սրա համար Հայաստանի Հանրապետությունում հիմնական ռիսկի գործոնները մի քանիսն են։ Տարբեր երկրում տարբեր ռիսկի գործոններ են, միտեղ կարող է աղտոտված օդ լինել, ջուր լինել եւ այլ, մեր մոտ ավելի շատ կենցաղակախյալ են, ապրելակերպակախյալ են, այսպես ասենք։ Մեկ ծխախոտի օգտագործումն է հատկապես տղամարդկանց համար, կյանքի ստանում է մոտ 20 տարի։ Ոչ միայն կյանքի տևողությունից է տանում, այլև կյանքի որակից է տանում ծխելը։ Ավելորդ քաշն է, սա ավելի մեծ ռիսկի ֆակտոր է կանանց համար։ Գիտեք, քաշը չափում են մարմնի զանգված ինդեքսով, նորմալ բարձր է, բարձրացնում է այս մահացության ռիսկը։ Ոչ առողջ սննդային սովորություններն են, որի մեջ մտնում է աղի շատ օգտագործումը, շատ տարինակ պիտի հնչի, բայց բանջարեղենի քիչ օգտագործումը, մեր նման բանջարեղենը մրգաշատ երկրում, հա։
Եվ շաքարային ըմպելիքների եւ քաղցր ուտելիքի օգտագործում, որը գնալով թվերով բարձրանում է, ինչը մենք տեսնում ենք հենց թեկուզ մանկական ճարպակալման թվերի ավելի երիտասարդացման ու ավելի մեծացման վրա, հա։ Եվ ռիսկի ֆակտորը իհարկե ֆիզիկական ցածր ակտիվությունը, երկու խմբերում էլ ու տխուր նորություններից, ես տխուր նորությունը ցենք սկսում, որ դուք սպիտակ մահի մասն եք հարցնում, որ Հայաստանի Հանրապետության չափահաս բնակչության ընդամենը 7% է, որ ոչ մի ռիսկի ֆակտոր չունի։ Այսինքն 93%-ը այս ռիսկի ֆակտորներից գոնե մեկը ունի։ Այդ շատ տխուր է իհարկե։ Այն միֆ չէ, որ այն կարող է ալերգիկ ֆոնի բարձրացման հանգեցնել, քրոնիկ բուրբոքման, շաքարավազի։ Այո։ Շաքարավազը տարբեր ձևով ազդում է առողջության վրա, սկսած մարսողական համակարգի մեջ շատ օգտակար միկրոբիոմի, այսինքն այն լավ միկրոբների, որ մեր առողջության, իմունիտետի, դիմադրողականության, այսպես ասենք, որոշ վիտամինների արտադրության եւ այլնի կարեւոր մաս են, շաքարը կարող է նրանց լավերին սպանել, սատկացնել, այսպես ասենք, այսինքն ինքը շատ բացական է ազդում միկրոբիոմի կազմի վրա։ Ինքը ամենահայտնի էֆեկտներից, բացական էֆեկտներից մեկը ինսուլինի պիկն է, եւ ըստ էության շաքարի դեմ պայքարի մեծ մասը ուղղված է ոչ թե ընդդեմ շաքարին, այլ ինսուլինին, որտեւ մեր ենթաստամոքսային գեղձը, որը արտադրում է ինսուլին, որպեսզի շաքարը, բարձ շաքարներ, այսպես ասենք, արյան մեջից անցնեն բջի մեջ, սովոր չի այս աստիճան առատության շաքարները, ինչ որ հիմա կա, որտեվ շաքարները ոչ միայն այն շաքարավազն է, որ լցնում եք կամ լցնում ենք ինչ որ ուտելիքի մեջ տեսանելի, այլ կան նաև թաքնված շաքարավազներ, որտեվ սնունդ արտադրողները հասկացել են, որ շաքար օգտագործելուց ավելի շատ է սուսում ուտել, դրա համար դա կարող են գտնել թթու սննդամթերքում, աղի սննդամթերքում, տարբեր տեսակի կետչուկներում, ծխահարած ձկան մեջ, ասենք, որ պիտի չլիներ այնտեղ շաքարավազ, բայց ինքը եւ որպես հավելանյութ է, որը լավացնում է համը, որը ստիպում է, որ դու էլի ուտես, նաև որպես կոնսերվանտ կարող է որոշ տեղերում հանդես գալ։ Եվ երկրեր կան, որոնք օրինակ պետական, մենք արդեն անցանք իհարկե ուրիշ հարցեր, եկեք լավ հետ գանք, պետական մակարդակի վրա ինչ կարելի, թե շաքար ինչ ավելի վերադառնանք այդ հարցին, թե շաքարը ինչ կարողանել։ Շաքարը նաև մեր ուղեղում արտադրվող դոպամինային այս պարգևատրումային համակարգի խթանիչ, այսինքն գերար, քեզ լավ զգացիր, ոգևորվեցիր, տրամադրություն բացվեց, այսպես թևեր աճեցին, նորից աճկերը բացվեց, բայց հաջորդ անգամ քեզ անհրաժեշտ է նոր քանակ եւ ավելի մեծ քանակ, ու անընդհատ դու ուզում ես ուտել քաղցր, սկզբում որ դուք ասացիք չեմ կարող դադարեցնել, շատ հաճախ ասում են պահանջ ունեմ քաղցրի, իրականում քաղցրի պահանջ որպես այդպեսին չկա, մարդ ունի բոլոր համային ռեցեպտորները, ինքը կարող է նորմալ բնական մեթոդներով օգտագործել, եւ իմ ասացնելու ես մեր հաղորդումն էլ իրականում քաղցրի դեմ չի, այլ պարս շաքարավազների դեմ է, եւ այդ նույնիսկ այդ դիսերտի դեմ չի, ուղղակի դեմ է այն դիսերտին, որը կամ ուղղակի որպես նախաճաշ է, կամ ուղղակի ճաշ է, կամ ընթրիկոտով, այս դեպքում այդ նույն ինսուլինը միանգամից է արտադրվում ու միանգամից իջնում, դրա համար այն մարդիկ, ովքեր նախաճաշին ուտում են օրինակ սուրճ ու օրինակ մի կտոր թխվածք կամ մի հատ միրգ, արագ շաքար, մուրաբա, թեյով, առանց ուտելու, իդ ուտելիքը, երբ որ ստամոքսում չկա, շատ արագ ներծծվում է արյան մեջ, ինսուլինը բարձանում, հետո կտրուկ իջնում, ու մի կես ժամ հետո, մի ժամ հետո մարդկանց քունը տանում է, ուղեղը լավ չի աշխատում, ուզում են նորից ուտել, ըստ էության իրանք ճիշտ չեն ուտում ուղղակի այդ դիսերտը կամ հանձորը, դրա համար ցանկալի է այդ ամեն ինչը ուտել ուտելիքից հետո, նախաճաշից հետո, որտեղ կլինեն բարդ հացխաջրեր, որտեղ կլինի բջանյութ, որտեղ կլինի ճարպեր, լավ սպիտակուց, ու այդ նույն այդ դիսերտը, չիզկեյքը, մուրաբան, խնձորը, իրանք էլ ինսուլինի պիկ չեն առաջացնի, դրա համար այդ նույն շաքարը, եթե չեք ուզում բացառեք
ուզում եք օգտագործեք, ուղղակի պետքա ճիշտ սնուցման տեղում լինի։ Չփոխարինի երբեք նախաճաշը, ճաշը կամ ընթրիքը։ Ինքը պետք լինի նախաճաշից, ցանկալիա կամ էլ ճաշից հետո։ Երեկոյան արդեն ածխաջրերը ավելի դժվար են մարսում, ոնց որ իրենց կարելի բերել օրվա առաջին կես։ Ինչպես նվազեցնել քաղցրի նկատմամբ կախվածությունը եւ ինչով կարելի է փոխարինել շաքարը։ Շաքարավազը շատ հետաքրքիր է, սկսենք վերջից, որտեվ իրականում շաքարավազն այն չոր բան փոխարինում, որտեվ շաքարավազը մարդկային արտադրության արդյունք է եւ պատմություն մեր կյանք եկել է շատ ավելի ուշ, քան թե բնական շաքարները, մրգերը, հատապտուղները, քաղցր բանջարեղենը, որոնք հացահատիկները, որոնք ըստ էության համայն քաղցր են, բայց բնությունը ստեղծել այնպես, որ այդտեղ շաքարների հետ միեկտեղ կա բջանյութ, դանդաղ, երկար, ներծծվող կամ չներծծվող ածխաջուր, որը չի թողնում որպեսի ինսուլինի պիկ լինի, որը թողնում է, որպեսի մարսողությունը շատ դանդաղարվի ու շատ դանդաղ է, արյամետ շաքարի մակարդակը դանդաղ, բարձանա դանդաղի չնի։ Դրա համար նույն օրինակ բազուկը դդումը, որոնք իրենք իրենց էությամբ էլի քաղցր են, բայց իրանք այդ բջանյութի հետևանքով արագ չեն բարձրացնում ու արագ չեն իջեցնում։ Առաջինը, ինչ պիտի անել, եթե դուք ուզում եք այդ կախելությունը, իսկ դա իրականում կախելությունը, որտեղ բերում է նաև ֆիզիկական խնդիրների, ինչ-որ հոգեբանական խնդիրների, երբ որ թողնում եք հաղցրը կտրուկ, պիսի մարդիկ ասում են, «Այ, անհասկելի է, ցանկությունը չեմ կարող, ոչ կարող ուտելիքի նկատմամբ անհասկելի լինի, հա, այդ կախելության նշաններից է, երբ որ դադարեցնում ես, սկսում է գլխացավ, գլխապտույտ, կարող են լինել տխրություն, դեպրեսիաներ, այսինքն այն ամենը, ինչով արագույրով շաքարը փակում էր, նման ցանկացած թմրադեղի, ալկոհոլի եւ այլն, որ ասենց փակում ա ու իրականությունից կտրվում ես, հետո երբ իրան հանում ես, դուրս ես գալիս մենակ քո խնդիրների դեմ, շատ հաճախ չես կարողանում իր դեմ պայքարել ու երբ որ մնացած կախելություն առաջացնող նյութերը ինչ-որ խարան ունեն իրենց վրա ու մարդիկ գիտեն գոնե, որ դա վնաս է, այս շաքարը կարաս մտնես ցանկացած խանութ, գնես, մաչելի, էժան ու հասանելի են, դրա համար իրանք ամենատարածված կարելի ասել էլի թմրանյութերի տեսակներն են։ Ինչ անենք, վերադառնանք այս անթած շեղումը, առաջինն անալ է ցանկությունը, նմանալ, որ դա հեշտ չի։ Ես էլ բարբերաբար դարձնում եմ 0, հետո էլ ինչ է 5% բարձրանում, հետո էլ աշխատում եմ էլի իրան դարձնել, հա, 0.1% իմ կյանքում։ Առաջինը պիտի հասկանաք, որ դա հեշտ չի ու երկար ճանապարհ է, ա, երկրորդը, երբ որ դուք իրանից դադարեցնում եք, այսպես ասենք, էլ կախյալություն չունեք, միևնույն է գայթակղությունը անդադ կա, եթե դուք սկսեցիք այդ ճանապարհը գնալ, միևնույն է ճանապարհ նորից պիտի սկսեք։ Այսինքն աշխատեցիր, քչացրեցիր, հետո շատ արտակարգ բահի գալիս կյանքում, երբ որ այդ քաղցրերը կյանքից է թանում ես, ուղագի սենց լուսավոր շրջան ես ապրում, համերը լրիվ ուրիշ են, ինքնազգացողություն լրիվ ուրիշ են, մաշ, աչքերի փայլ, լրիվ փոխվում մարդը։ Երկրորդը պիտի հասկանալ, որտեղ են այս շաքարները, որտեղ մարդիկ շատ հաճախ մտածում են, որ շաքարները միայն այն թխվածքներն են, ջեմերն են, մուրաբաներն են, կա թաքնված շաքարներ, որոնք պիտի գտնել ցավոք սրտի միայն կարդալով, այսինքն արտադրողը երբեք դրանք չի ուզելու, որ դուք իմանաք, որ մեջը շաքար կա, շատ հաճախ նույնիսկ գրանգվում է նոր շուգեր, բայց դու բացում ես, տեսնում ես, որ ասենք 10 հատ, 10 չէ, լավ, 3 հատ փոխարինի չկա, շաքարի ուրիշ անուններ կա, պարտադիր չի ինքը լինի շուգեր, ինքը կարող ալնի տարբեր ուրիշ օշարակների անուններով, հավելյալ նյութերի անուններով, պիտի ճանաչեք, ումից եք ուզում հրաժարվել, այդ երկրորդ քայլը թշնամու դեմքով ճանաչելն է։ Որոշ երկրեր ունեն պետականորեն հաստատված կանոնակարգեր մակնշման, երբ ավելացվում է այդ ավիսակ կա գրվում ածխաջրեր, սպիտակուցներ ճարպեր եւ ածխաջրերի մեջ գրվում է հավելյալ ավելացված, այսինքն շաքարներ, այսինքն դուք կարող եք տեսնել արտադրողը իր կողմից ինչքան շաքար է այնտեղ ավելացնել, դա օրինակ կարող լինել մայոնեզի մեջ, կարող լինել սոյայի սոուսի մեջ, կարող լինել երշիկների մեջ, կարող լինել շատ այսպես առողջ համարվող մանկական փաթիլների մեջ, այդ խլոպիաները, առավոտյան նախաճաշերը, որտեղ արդեն կարող ամբողջ օրվա շաքարի նորման, եթե իհարկե նորման կարող է լինել, այդ նորման կարող է գերազանցել, կարող լինել բնական յոգուրտների մեջ, այդպես կոչված բնական հյութերի մեջ, դրա համար պիտի
սկզբի մի ինչ-որ շրջան փորձել իրեն ճանաչել ու գտնել որտեղ ենք ձեր կյանքում, երբ որ մենք խմբով անում ենք, ծրագրեր ունեմ եւ քաշի իջեցման, հիմա նաեւ երի շաքարից դադարեցման ծրագիրը պիտի սկսեմ, ասում եմ տանը տեսեք ինչ կա ու սովորեցնում եմ, որտեղ պիտի կարդալ, ոնց կարդալ ու ինչ անուններով իրանց գտնել, բոլորը ճանաչել, ա բոլորը ասում, ոյ քեզ բան, բայց ու մտքով մասնել, օրինակ թե կուզ այդ մենք կետչուպի մեջ կամ մայոնեզի մեջ կամ թթու դարս բաների մեջ կարող է լինել շաքար ու ինքը այտենց թաքնված եւ անունը թաքնված, որովհետեւ հասարակությունը ի վերջո հիմա ավելի է կրթվում, ավելի տեղեկացում, որտեղ ինչ փնտրել։ Երկրորդ փուլը, երբ որ դուք ճանաչեցիք, իմ ցանկությունը ունեցաք, ճանաչեցիք ու հետ եք պայքարում, պիտի աշխատեք զրոյական դարձնել, այսինքն ծխել օրը 2 սիգարետը չի օգնում, օրը մի փոքր քիչ մարիխուանան էլ չի օգտվում, պիտի զրոյական դարձնել իրան, անցնել այդ ռուսերեն շատ հայերեն բառով լոմկա ասած ընթացքը, որը լինում է շաքարի թողնելու հետ, հատկապես այն մարդիկ, ովքեր շատ քաղցր են օգտագործում, այսինքն օրինակ մարդիկ կան, ովքեր կարող են նախաճաշին ուտել, մարդիկ ասեն մտածում են, չեմ ուտում քաղցրը, հետո երբ որ հարցում ես, պարզվում է նախաճաշին ուտում մի հատ թխվածքով, օրինակ սուրճ, հետո ճաշը կարող է ճուտի դրա փոխարեն ուտել ինչ-որ քաղցրավենիք, սուրճի հետ երկու հատ շոկոլադ, թե կոնֆետը դարակում ես դրած, ես շատ եմ սիրում եւ այլ, այսինքն օրվա հիմնական մասը քաղցրեղն է, երբ որ դա հանում ես, իրենք շատ-շատ հոգեբանորեն եւ ֆիզիկապես ցաներ են տանում։ Էստեղ շատ կարեւոր է մասնագետի օգնությունը, որովհետեւ այդ բացը պիտի լրացնել իրական սննդով։ Մենք չենք ասում բնական շաքարից հրաժարվեք։ Խոսքը արհեստական շաքարի մասին է, շաքարների մասին է։ Եթե հրաժարվում ենք, հավելյալ շաքարներից ենք հրաժարվում, այսինքն ինչ որ այդ սննդամթերքի արտադրողը լցրել է այն ուտելիքի մեջ, որը օգտագործում ենք, եւ մենք հակառակը ոչ թե ասում ենք չէ, այլ սկսում ենք ինչ պետք է ուտել։ Այդ մարդիկ շատ հաճախ չեն նախաճաշում, կարքին չեն ճաշում, խմորային բաներ են անընդհատ ուտում։ Մենք այնտեղ մտցում ենք առողջ սպիտակուցներ, ամբողջահատիկներ, որ տենց իրանց համար մի քիչ տարօրինակ, անկույզներ, սերմեր, որպես լավ սպիտակուցներ, առողջ ճարպեր եւ ըստ էության ասում եմ, ես սկսել եմ ավելի շատ ուտել, քան թե առաջ, իհարկե։ Սկսել եք ավելի շատ ստանդարտ բաներ ուտել, այսինքն մեքենան առաջ լցվում էր ինչ-որ մի հատ անիմաս շաքարաջուր, հիմա լցնում ենք բարձր կարգի բենզին։ Ու երբ որ մեքենան ստանում է բարձր կարգի բենզին, բնականաբար քաղցրի այդ ավելորդ քաղցրի պահանջը կորմ է, որովհետև այդ արագ քաղցրերը շատ արագ էներգիա են տալիս, բայց շատ արագ է էներգիան իջնում, նորից այդ նույն էներգիայից ես օգտագործում, իսկ երբ որ օգտագործում ես, օրինակ եմ ասում, հա, մսային, լոբային, հացը հատիկ ձավար, հաճար, ինչ ունենք մենք վարսակներ եւ ուտելու բաներ, ոչ թե դից ինչ որ վախենալու չորացած բրոկոլիներ եւ նման բաներ, այդ օրում ես 3 ժամ դու ուշտ ես։ Բայց ի՞նչ նշանակում, որ քաշը կբարձրանա, ճիշտ հակառակը։ Չէ, քաշը չի բարձրանում, մեկ, երկրորդը շաքարի ազդեցությունը միայն քաշով չի պայմանված, ինքը նաև այս մասը բաց թողեցինք, ինքը նաև պրոբորբոքային, այսինքն պրոբորբոքային ու թե սվերում է եւ բորբոքման, եւ վերում է եւ ալերգիկ ֆոնի վատացման, շատ մաշկային խնդիրների ժամանակ մաշկաբանները արդեն ունեն աշխատանքներ եւ իրենք քաղցրը ինչպես նաև գծուն թթուն հանում։ Մարդկանց մաշկը միանգամից լավանում է ու դա հենց հերթական բաներից մեկն է։ Մարդու իրքի համայնս գարաններին են փոխում եւ հետո արդեն շատ դժվար է սկսում քաղցր ուտել, որտեվ քաղցրի համար արդեն շատ քաղցր է տվում, չեն էլ կարողանում քաղցր ուտել։ Այնպես եւ վերջին փուլը, երբ որ արդեն սկսում եք ուտել, պետք է հասկանալ այդ քաղցրը էմոցիոնալ առումով ինչ է դες փոխարինում, ու ամենալավ փոխարինիչ մեկը դեպքում ֆիզիկական ակտիվությունները բարձրացնելը, բայց պարտադիր չի դա գնան ջիմ, ինչ-որ բարդ տեղեր ընդամեն դուրս գալ օրական, ասենք ինչ-որ մի այն քայլ 2000-3000 քայլ ավել, ասենք քան թե դուք քայլում եք, ու գտնել էմոցիոնալ ֆոնը կարգավորելու սթրես կարգավորելու ինչ-որ մեխանիզմներ, իրականում շաքարի դեմ պայքար, այսպես ասենք, կախելցան պայքարը առողջացման ճանապարհ է, որը անկախ նրանից ինչ լիներ, միևնույնն է, պիտի առողջանանք այդ եւ առողջ սոցիալական միջավայրներ, եւ ստրեսի կարգավորումներ, եւ ֆիզիկական ակտիվություններ, եւ առողջ բաներ ուտելը։ Այո, մեղրը կարող է դառնալ շաքարին փոխարինիչ, եւ հարցնում են մեղրաջուր կարելի է խմել։ Բոլոր տեսակի մեղրաջուրը, ճիրը, շատ առողջարար միրգը, եթե ուտում են դատարկ ստամոքսինով բերում են ինսուլինի բարձրացման, իրենք վտանգավոր են։ Դրա համար այդ նույն մեղրաջուրը կալինի ճաշ ուտելուց հետո, իսկ եթե ինձ լսեն, այդ մեղրաջուրը կդառնա հաց կարակ մեղր,
որ ավելի դանդաղ ու երկար կներս ներդտվի, քան թե մեղրաջուրը։ Իմաստ չունի մեղրաջուրի, դուք անթադ ոնց որ ենթաստամոքսային գեղձին շատ նուրբ գեղձ, շատ սահմանափակ ռեզերվներով, այդ լյարդը չի որ կեսը կիսես կավերականգնվի ենթաստամոքսային գեղձը, շատ արագ իր պաշարները, ռեզերվները կարող ամաշի, որպես պատասխան ունենում ենք երկրորդ տիպի կամ երկրորդ տիպի շաքարային ձեպետ։ Դրա համար պետք չի, մեղրաջուր պետք չի, ես չեմ ասում իրան մի խմեք, խմեք ուտելուց հետո, այդ քաղցրն էլ կերեք նորմալ ուտելուց հետո։ Շաքարի փոխարինիչների մասին խոսենք։ Շաքարի փոխարինիչները հետաքրքիր պատմություն են ընդհանրապես արհեստական, այսպես ասենք, սննդի արտադրության մեջ, որովհետև հասկացան, որ շաքարը լավ չի, սկսվեցին փնտրտուկներ փոխարինիչների, որոնք եւ արհեստական փոխարինիչներ էին, որոնք հետո եկան 0 կալորիական փոխարինիչներ, այսինքն ընդհանրապես օրինակ ստեվիան եւ այլնակ 0 կալորիան են, դա նաեւ օգնում է, որպեսզի էներգետիկ արժեք ընդհանրապես չբարձրացնեն։ Վիճակը բավականին բարդ էր, որովհետև այս տարի գարնանը առողջապահության համաշխարհային կառույցը կազմակերպությունը բերեց, զարգացրեց, հրապարակեց արդեն ուղեցույց բոլոր տեսակի շաքարի փոխարինիչների, եւ եթե շատ կարճ կապենք, ոչ ոք օգտակար չի, ոչ մեկ օգտակար չի։ Այսինքն շատ ցավում եմ, թե ես էլ ինչ որ ժամանակ մենք քիշեք եթե սրճարան կար գետնախանձի օշարակ էինք, դրանով էինք սարքում, հետո ստեվիայով էինք սարքում։ Փաստորեն այսպիսի մեխանիզմ աստեյության, որում դա արել են, հաստատելու համար արել են երեխաների մոտ, եւ այնքան վատ էֆեկտ է թողել, որ եթե քանարով արգելելա հետազոտություն շարունակել, բայց ինչի համար արվել էր, հաստատվել է։ Մենք ասում ենք շաքարը երկու ձևով, մենք հիմա ենք ասում, որ շաքարը պարզածխաջրերը երկու ձևով են ազդում օրգանիզմի վրա, մեկը համի ռեցեպտորներով խացրացնում են այդ, մենք խացրենք զգում, երկրորդը երբ որ անցնում արյա մեջ ինսուլին ու մնացած բոլոր այդ հիպոթալամիկ մաս լեպտինի վրա ազդում, որ ոգում էր, եւ այլն, երկրորդը դա երբ որ ինքը գնաց, ներծծվեց ու ինչ որ պրոցեսներ առաջացրեց, հա, եւ ինչա պարզում, փորձը շատ երկար չասը։ Երբ որ երկար ժամանակ օրգանիզմը պայմանական ռեֆլեքս տեսել է, որ քաղցրա, ինչ որ ժամանակ հետո ինսուլինը բարձանում է, լեզվի վրա քաղցր, հետո ինսուլինի բարձացում, լեզվի վրա քաղցր, ինսուլինի բարձացում, ինքը դա դարձրել է ռեֆլեքս, արդեն իր համար կապ չունի դու շաքար ես ուտում թե ստեվիա։ Եթե ստեվիան նույնիսկ լեզվի վրա քաղցրացնում է, ըստ կենսաբանորեն ինքը չի բարձրացնում քո ինսուլինը, բայց օրգանիզմը ինքը որպես պայմանական ռեֆլեքս արդեն ձևավորել է, որ հենց լեզուն քաղցրածով ինսուլինը արտադրվում է։ Նույն արդյունքն էին շաքարի դեպքում։ Դրա համար նույն արդյունքն էին շաքարի դեպքում։ Այդ դրա համար այ բոլորը հավասար են իրար, հիմա նույնիսկ բժիշկներն ասում են, դա եթե ուզում եք օգտագործեք, գոնե այդ շաքարը կարաք օգտագործեք, որը 10-20 անգամ ավելի էժան է գոնե ֆինանսական ու ավելի բան չեք տա, ուղղակի քիչ քանակներով, էլի մի հետաքրքիր փորձ կար առնետների վրա են արել, երկու տեսակի հեղուկ են դրել, մեկը քաղցր հեղուկ, մեկը սովորական ջուր, եւ որոշակի ժամանակ հետո տեսել են մի օրվա ընթացքում, որ առնետները սկսել են փորձելով ընտրել այն ջուրը, որը ավելի քաղցր է, առնետների մոտ քաղցր համ պայմանավոր ուղիգենը հանել են, այսինքն առնետը, որը քաղցրել է լեզվով զգում էր, էլ չի զգում, բոլոր առնետները ջուր, այդ քաղցրն էլ զգում են որպես սպիտակ ջուր, այդ առնետների խումբը մի օրվա մեջ սկզբում միջոր որոշակի վրա դասավորումով մի օրվա մեջ արդեն հավասար խմում էր, շատը չէր գնում քաղցր, բայց երբ որ երկրորդ ու երրորդ օրն են նայում, միևնույնն է առնետները գասեն դեպի քաղցր, այսինքն ինքը բացի մեր համի ռեցեպտորն աշխատելուց ներքին կախելությունն առաջացնում, որ դու ուզում ես այլի գնաս այստեղ, այնպես որ ցանկացած ցավոք սրտի փոխարինիչներ բոլորը, եւ այդ նոր մոնք ֆրուտը հարաբերական, որը գտնվում է բնական, ստեվիան, որը էլի բնական է, իրանք բոլորը միևնույն ինսուլինի պիկեն առաջացնում, ու էլի մնում է նույն օրենքը, ուտելուց հետո քաղցրը, եթե ամեն դեպքում որոշել եք ուտել, որտեվ մարդիկ կան, որ իրենց կյանքից բացառում են քաղցրը ու ված չեն ապրում, բայց եթե որոշել եք առողջ օգտագործեք այդ քաղցրը, ինքը պիտի լինի ուտելուց հետո։ Շնորհակալություն, փաստորեն։ Իսկ փոխարինիչը, ուղղակի փոխարինիչը չի, փաստորեն չարժե փոխտալ։ Այո, փաստորեն երեկվա իրականությունը, ճշմարտությունը, որ շաքարը փոխարինեք փոխարինիչներով, այսօր միֆ է։
Այդուհանդերձ ամռան սեզոնին պահպաղակ բոլորն են ուտում, հատկապես երեխաները, խնդրեմ պահպաղակի մասին 1-2 նախադասությամբ եւ հարցնում են պահպաղակ ուտելու ընթացքում ճակատս 1-2 րոպե ցավում է, ինչից կարող է լինել։ Տարբեր կարող է լինել, կարող է լինել սառից, երբ որ վրանի խորոչում կարող է հարկտային ծոցերից որևէ մեկում կա քրոնիկ թաքնված բորբոքում, ինքը կարող է գիծապ պրովոկացնել։ Կարող է լինել, իհարկե շատ հիպոթետիկ եմ ասում, բայց լակտոզային ինտոլերանտության կամ զգայունության ինչ-որ նշան, երբ որ տենց միանգամից ցավով լինի, բայց կարելի է հետազոտվել, իսկ ընդհանրապես պաղպաղակը դիտում ենք որպես լրացուցիչ հավելյալ շաքարի աղբյուր, ու նույնիսկ եթե երեխան ուտում է որպես կաթ, կաթնամթերք ինչը վատ չի, իհարկե կա ավելի լավ ձևեր կաթ կաթնամթերք ուտելու, միայն նախաճաշից կամ ճաշից հետո։ Ինքը չի կարող փոխարինել։ Շնորհակալություն, եւ որպես ամփոփում ասենք, թե ինչ կլինի օրգանիզմի հետ, երբ մենք գիտակցաբար հրաժարվենք շաքարից։ Այո, շատ լավ ասացիք, ոչ թե պիտի սահմանապակել բացառել, այլ գիտակցաբար հրաժարվել, այսինքն հասկանալ ինքը ինչ է, պետք է մեսից տեսնեմ 5 տարի հետո իր հետ, թե չէ, ու արժե որ դա իմ մեջ մտնի, թե չէ, ու արժե որ ես այդ մանիպուլյացիաների զոհը դառնամ, ու իմ գումարներով հարստացնեմ այդ արտադրողներին։ Եթե որոշմեք չէ, կյանքը դառնա շատ ավելի թեթև, շատ ավելի ու սնունդը համեղ, իրական մոտ հեդոնիկ մասը չի կորում, վայլքային մասը սնունդը մտնում է ու բազմանում, որտեղ համեղ ռեցեպտորների մակերվում փոխվում է։ Մաշկ, ինքնազգացողություն, բորբոքային process-ներ, տրամադրություն, շատ ավելի կայուն, ստաբիլ, ուրախ տրամադրություն, քան թե շաքարներով վայրու վեր գնացողներն էին, այնպես որ մի անգամ կարելի է փորձել։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, մենք զրուցում էինք բժիշկ սննդաբան Վարդանուշ Պետրոսյանի հետ, ցանկացած փոփոխություն կհաջողի, եթե կա գիտակցում, ինչից են հրաժարվում եւ ինչու։ Տիրապետեք ինֆորմացիայի ուժին, տարբերեք միֆը։ Կհանդիպենք։